Ապա համակարքի ներդրումից անցել է գրեթե 1 մլն։ Այս ժամանակահատվածում Ինգուարմենիա Պավագրական ընկերության հայցերի Կարքավարման բաժինը ընդհանուր առմամբ կարողացել է բացրկել բոլոր պատահարները եւ ամբողջ ծավալով բավարարել դժողերի ֆինանսական պահանջները։ Սա համահունչ է ընկերության կարքախոսին։ Վճարում ենք միշտ։ 2011 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին կատարված հատուցումների ընդհանուր ծավալը կազմել է ավելի քան 1 միլիարդ դրամ, ներառյալ ոչ միայն ապայի, այլև ապավագրության միջտեսակները։ Ինգուարմենի մեծ շվեցարական, ռուսական, ամերիկյան, գերմանական եւ բրիտանական վերապահովագրական ընկերություններում։ Ապա համակարգի ներդրումից ի վեր պատահարների շարքում քիչ չի եղել նաեւ Զավեշտալի դեպքերը, որոնցից մեկին անդրադարձավ հայցերի կարգավորման բաժնի պետը։ Զավեշտալի դեպք եղել էր մի անգամ մեր Երևանի Երևան քաղաքի բակերից մեկում շաննային վրայերթի ընթարգե մեր ապահովադիրներից մեկը։ Ուրեմն Անտեղ բակի տղաներից զուշացել էր, որ շանը বেরում եմ ես մոտ, չգիտեմ ինչու շանը վերצה բերել էր ես մոտ։ Բերել էր ես մոտ, ճիշտ է, շունը մի քիչն է զdav վիճակում չէր, ինքը գլներ ապակիներ, բայց մոտավորապես մի 5 րոպե 10 րոպե անցավ բերելուց հետո։ Զանգեց, զանգեցի ես մeznu զանգերի կենտրոն, հենց շանտերը։ Ինքը բանշուն էր, ազնվական շուն էր։ Զանգել էր, ասում էր, ուրաիմ շունը զեսմոտախիեմ բերե զեսմոտ, ձեր հասցն ասեք, ես գամ զեսմոտ։ Մեն հանգստացրեցինք այդ հ շուամանը իշ նորմալ անցավ ապակին վեց շունը Հերթական ավտովթարը երկար սպասել չտուեց։ Հենց նկարահանման ժամանակ ժաման դեպքի վայր եր մեկնող արագ արձագանքման ծառայություն նահանցացած է։ Երևանի Տիգրան Պետրոցյան փողոցում միանցեին բախվել երկու ավտոմեքենա։ Ինգո Արմենիա ապահովագրական ծառայետների դեպքի վայր ժամանելուն պես լրացվեցին բոլոր փաստաթղթերը՝ ստուգվել տեղանքը, որիz մեկ օր հետո էլ պետք է ներկայացվեն դիմումները։ Ամեն ըմբան տեղի ունեցավ արագ ու կազմակերպված, հաճախորդները դժգոհելու առիթ չեն ունենա։ Ընթարապես վերջին երամ Բոգ ներկայස් նոհաճախորդներից մեկը շփոթել էր ինգուարմենիա, մեկ ուրիշը բովագրական ընկերության հետ։ Անուշովանիսյան Կարեն Չիլինգարյան Արմենյոս